Բարիերեք օսերել հերոստատիտողներ եւ ֆրազիոլոսողներ։ Եթերում առաքելություն հերոստատծրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօր մեր եթերաժամի ընթացքում պետք է տերի ռազմահայրենասիրական շունչ։ Հարգարժան լսարան, այսօրվա առաքելության հյուրն է պատիվ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Ազատամարտիկ Ստեփան Գումրիկյանը։ Բարի օր, հարգելի՛ս։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ քեզ տեսնելու մեր տաղավարի սիրան մեզ։ Ինչպես ես։ Շնորհակալություն, լավ։ Ստեփան ջան, մեր լսարանի համար, քանի որ նաեւ մեծացել է եւ ռադիո լսողներ ունենք, կոնկտրոլներ ունենք։ Քանթերի առաջին հերթին ձեր կարճ ինքնակենսագրականը, որտեղ եք ծնվել, ինչ ուսում ունեք, ինչով եք զբաղվել մինչ օրս, ծանոթացնենք մեր լսարանին ձեզ, որից հետո անցնենք մեր հիմնական բուն թեմային։ Շատ սիրով։ Նախ բարի երկու հարգելի հերոստատող բարեկամներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել պարոն Բարսամյանին այս հրավերի համար եւ շնորհակալություն եմ հայտնում Horizont TV-ին, այս հերոստանգերությանը, այս գեղեցիկ լսարանում ինձ ընդունելու համար։ Նախ ես ասեմ, որ ծնվել եմ 1959 թվականին Արարատի մարզի Արալես գյուղում, 29 տարեկանից, երբ սկսավ մեր ազատամարտի Արցախյան ազատամարտը, դե ես էլ անմաս չմնացի, ես ինքս էլ մասնակցեցի։ Մասնագիտությամբ նկարիչ եմ եղել, սովորել եմ նկարչական արվեստը, ու չգիտեմ, բախտի բերումով չկարողացա այդ նկարչությունը շարունակել, չնայած դրան գումար շատ լավ նկարել եմ, շատ լավ արվեստագետ եմ եղել, բայց ցավոք հայտում էր ինձ համար։ Շատ ցավոք սրտի ես չկարողացա շարունակել, որտեվ ավարտելուց հետո ես միանգամից մեկնեցի Միացյալ Նահանգներ եւ այստեղ գիտեք պայմանները։ Էտա ուրեմն, չգիտեմ, ապրում ենք այս երկրում, աշխատում, գոյատևում։ Ստեփան, պատիվ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպություն, երբ կյանքի կոչվեց, արդեն իսկ իր անունը պատիվ ռազմահայրենասիրական հուշում է շատ բաներ, ինչու ստեղծեցիր, ում կողմից ստեղծվեց, ինչն առաքելությունը, ինչ որտեղությամբ եք զբաղվում։ Նախ ասեմ, 20 տարիներ շարունակ, ինչ որ եկել են, 25 տարի ապրում ենք Միացյալ Նահանգներում, արդեն 20 տարի է, ինչ որ զբաղվում եմ բարեգործական աշխատանքներով, եղել եմ տարբեր կազմակերպություններ, բայց վերջնականապես ընտրվավ պատիվը, որտեղ պատիվը իսկապես պատվավոր ենք կատարում պատիվ կազմակերպության բոլոր աշխատանքները։ Պատիվը իհարկե բարեգործական ռազմահայրենասիրական կազմակերպություն է, ստեղծել ենք մենք ինքներս կռված տղաներով, մեր ազատամարտի տղաներով, խմբի անդամները բոլորն էլ մասնակցել են Արցախյան պատերազմին։ Մեր հիմնական նպատակն է բարեգործությամբ զբաղվել, մենք չենք զբաղվում ոչ մի քաղաքականությամբ, ուստի եւ մեր գործունեությունը հիմնականում բարեգործություն է, եւ մենք փորձում ենք ինչ-որ մի բանով օգտակար լինել մեր երկրում, հիմնականում առաջնահերթ զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքերին եւ իհարկե սոցիալապես անապով ընտանիքերին։ Ինձ թվում է, մեզ հաջողվել է դա, բավականաչափ օգնություններ ենք մենք արդեն ուղարկել։ Պատիվը իհարկե սա երրորդ տարին է արդեն պատիվը, ուրեմն պատվի է կոչվել, եւ իհարկե մենք բավականաչափ աշխատանքներ ենք արել այս 3 տարվա ընթացքում։ Մենք պարբերաբար կլինի, մենք կարող ենք ցուցադրել ձեզ մեր աշխատանքները, ինչեր ենք արել։ Իհարկե փաստացի մենք կարող ենք ձեզ ներկայացնել։ Շատ բարի։ Մեր ռեժիսորը արդեն պատկերներ ցուցադրում է այնտեղ։ Վերջերս վերադարձեք հայրենիքից։ Ինչ նպատակով եք գնացել այս անգամ։ Կրկին բարեգործական, ինչ որտեղ այցել եք, ում հանդիպեցիք, ինչ տարածքներ կարողացաք ոտ դնել։ Ես շատ ուրախությամբ, շատ մեծ տպավորությամբ վերադարձա հայրենիքից։ Իհարկե գնացել էի բարեգործությամբ
նորից ահագին բավականաչափ բարեգործական աշխատանքներ ունենք այնտեղ։ Իհարկե գնացի հրավերով մեր կազմակերպության, մեր մյուս հասարակական կազմակերպությունների հրավերով եղամ շատ տեղերում, ամբողջ Հայաստանի տարածքում, եղամ իհարկե Արցախում, եղամ ամենա պատերազմի սահմանամերջ շրջաներում, հանդիպեցի այնտեղ հրամանատարների հետ, իհարկե բավականաչափ օգնություններ տարել էին ինձ հետ, եւ իհարկե հեռադիտակներ, լուսարձակներ, չգիտեմ, տարբեր մի բաներ, ու փորձեցինք ինչ-որ բանով օգտակար լինել եւ բանակին։ Մինչ օրս կազմակերպություններ կա, որ օգնություն են տանում հայրենիք։ Խոչընդոտների չհանդիպեցիք այնտեղ կապված սահմանի հետ, տամոժնայի հետ, այսպես ասած։ Ճիշտն ասած, տեղական, չգիտենք, պետական մարմինների հետ։ Հասկանալի է։ Ինչու՞ չես բերում 10 բանակին բանակը, ուրեմն բաշխի, ինչու՞ չես այսպես անում, ինչ նպատակներ կա, հետապնդում եւ այլն։ Ինձ ոչ մի խոչընդոտ չառաջացավ, որովհետեւ ես տարիներ է, արդեն 17 տարի ավելի, 17 տարինից ավելին ես աշխատում եմ ուղարկել այդ օգնությունները։ Իհարկե ընդ մաքսատանել արդեն գիտեն գրանցված է որպես գրանտ բարեգործական կազմակերպություն, եւ իմ ուղարկած այդ բոլոր ապրանքները իհարկե նրանք ընդունում են որպես բարեգործություն, եւ երբևիցե ոչ մեկ անգամ չի եղել, որ իրանք ինչ-որ կասկածանք առաջացնեն, քանդեն, բացեն, չգիտեմ, հետ դարձնեն կամ ինչ-որ պատասխանատու մարմիններ կանչեն նայելու, նման բաներ չի եղել։ Ինչպես տեսնում եք բարեկամներ ձեր էկրաններին, այս աշխատանքները իհարկե ստեղից բոլորը գնացած աշխատանքներ, օգնություններ են, որ մենք ուղարկում ենք մեր անապահով ընտանիքներին, հիմնականում առաջնահերթ զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքներին։ Ստեփան, այստեղ կազմակերպության անդամները ովքեր են, ովքեր կարող են դառնալ այս կազմակերպության անդամները, ինչ պայմաններ պետք է, չափանիշներ կա, որ կարող են դառնալ, դռները բաց է թե ոչ։ Իհարկե դռները բաց են, հասկանալի է, որ բարեգործական է, բայց ռազմա հայրենասիրական սրատակ պետք է որ բաներ թաքնված լինեն, էլի ըստ ինձ։ Իհարկե ռազմա հայրենասիրական, որտեղ մեր կազմակերպության անդամները հիմնականում պատերազմի մասնակից տղաներն են, որ իսկապես իրենք եղել են առաջնագծում, մասնակցել են սկզբի օրվանից մինչև վերջ, այդ տղաներն են, որ այսօր, չգիտեմ, ճակատագրերի բերումով ապրում են այստեղ Միացյալ Նահանգներում, իրենց հետ բավականաչափ աշխատանքներ են կատարել նորից այստեղ Միացյալ Նահանգներում։ Մեր օրենսգրության մեջ կա, որ մենք մասնակցենք ուրեմն հայկական դպրոցներին երեխաների հետ, ինչ որ երեխաներին ինչ որ հայավարի դաստիարակության կրթություն տանք, չգիտեմ, պատմենք պատերազմից իրենց երեխաներին, պատմենք թե ինչպես եղավ Արցախյան պատերազմը, թե ով ինչ արեց, մեր մասին մի քիչ պատմենք, մասնակցել են մի քանի ուրեմն դպրոցների հետ ենք հանդիպել երեխաների հետ, ու պատկերացրեք երեխաները այնքան հետաքրքիր հարցեր էին տալիս, որ մենք էլ շատ ոգևորված պատասխանում ենք այդ երեխաների հարցերին։ Շատ ոգևորված էին այստեղի նոր սերունդը երեխաները, որ դե պատերազմի ժամանակներին իրանց համար արդեն պատմություն է մեր Արցախյան պատերազմը, այս սերունդի համար, որ հիմա երևի 4-րդ 5-րդ դասարաններում են այստեղ, իրանց համար մեծ պատմություն է արդեն։ Իհարկե մեզ նման մարդկանցից պետք է սովորեն, մեզնից պետք է լսեն, իրենց ծնողներից պետք է լսեն այդ պատմությունը։ Հասարակական կազմակերպությունը ունի ընդունելություն, ենթադրենք երիտասարդ տարիքի կամ պատանի տարիքի, ովքեր որ չեն մասնակցել պատերազմին, բայց հետաքրված են այդ ոճով, այդ շնչով, այդ հոգով դասիրակվեն, մեծանան, շփվեն, ընկերություն անեն եւ այլն։ Այսինքն դռները բաց են։ Կան դռները բաց է, իհարկե դռները բաց է, կան, ունենք երիտասարդ աղջիկներ, ունենք երիտասարդության խումբ ունենք, իհարկե երիտասարդության թևը, որի գլխավոր ղեկավարն է Հովհաննես Ջամբազյանը, ինքն էլ երիտասարդ տղա է, ուրեմն երիտասարդության թևն ինք ղեկավարում էինք Հովհաննես Ջամբազյանը, բայց մենք մեր դռները, մեր կազմակերպության դռները բաց է, հիմնական կորիզը ազատամարտիկներն են, բայց անդամներ կարող են դառնալ, կարող են համակիրներ դառնալ, ցանկացած քաղաքացի առանց տարիքի սահմանափակության, որտեղ ունենք տարիքավոր մարդիկ, էլ ունենք մեր մեջ կան մարդիկ, որ մասնակցում են։ Վստահ եմ, միայն արական սեռի ներկայացուցիչները չեն։
Իհարկե ասացի աղջիկներ եւ տղաներ։ Բայց բարեգործական է, ուրեմն կնոջ ձեր պետք է վերջի վերջո։ Բայց իհարկե։ Մենք բավականաչափ աշխատանքներ ունենք այնտեղ տուփերը դասավորող, եթե տեսակ այդ տուփերը մեծ աշխատանք է պահանջում այդ տուփերի մեջ դասավորությունը, չգիտեմ, փակելը, դասավորել միջև նավահանգիստ հասցնել։ Ես իհարկե չմոռանամ ասելու շնորհակալություն եմ հայտնում տղաներին, որ իրենք ինձ շատ են աջակցում Global US տղաների այդ ընկերության տղաները, որ իսկապես ոչ մի ձեզ են աջակցում, իսկապես բրավո։ Իսկապես ես կան ես բավականաչափ աշխատանքներ, որ սրանք ուղարկում ենք այս օգնությունները այդ տղաների շնորհիվ, որ իրենք շատ մեծ աջակցություն են ցույց տալիս մեր կազմակերպությանը, որ ես ինքս մենակ չէի կարողանա, բավականաչափ ծախսերի են նայում այդ աշխատանքները, այդքան օգնություններ, որ պետքա ուղարկվի Հայաստան։ Պատկերացրեք, մեկ տուփ ապրանք ուղարկելու համար իշքան է մարդիկ տանջվում, բայց մենք տարիներ է, որ փորձում ենք։ Եթե մոտ են ծանոթանաս տղաների ընտանիքներին, կհասկանաս, որ նույն ազատամարտիկների ընտանիքներն են, որ եղբայրները ավակ սերունդը նույն պատերազմի դարձնացել են, եւ իրենք էլ իրենց իբրև որ չեն նայում իբրև բիզնես, հա, իբրև առևտուր, այլ նայում են իբրև այդպիսին։ Պետք ունի երկիրը, պետք է օգնավի։ Հարգելիներս, կարճ դաթար եթերում, որից հետո կշարունակենք եւ ավելի լուսարձակի տակ կառնենք, ուրեմն պատիվ ռազմահայինս իրական բարեգործական հասարակական կազմակերպության աշխատանքները։ Այսօր նաեւ ինչ որ մի ձևով հաշվետվություն է։ Հարգելի լսարան, ովքեր որ նոր միացանում ես, ուրեմն հիշեցնեմ, որ այսօրվա առաքելության հյուրը պատիվ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Ստեփան Գումրիկյանը։ Եվ մենք առհասարակ զրուցում ենք կազմակերպության մասին եւ կազմակերպության առաքելության եւ իր կողմից կատարված աշխատանքների մասին։ Արդեն հարգելի Ստեփանը ներկայացրեց առաքելությունը, ինչով են զբաղվում, ավելի ձեզ լայն կարծիք կազմելու համար խնդրենք մեր ռեժիսոր Նիկոլային, որպեսի տեսաերիզը ներկայացնի ամեն ինչը, որպեսի լինի թափանցիկ եւ բարձ։ Արարատ քաղաքում հիմնադրված զոհված եւ վիրավոր ազատամարտիկներին աջակցող հասարակական կազմակերպությունը ջանք չի խնայում սատարել զոհված ազատամարտիկների եւ վիրավորների ընտանիքներին։ Հասարակական կազմակերպությունը իր շուրջն է համախմբել զոհված ազատամարտիկների կանանց, ովքեր Էմա Կորնիենկոյի հետ ամեն կերպ աշխատում են թեթևացնել այդ ընտանիքների հոգսերը։ Երկուշ տարին է, ինչ հասարակական կազմակերպությունը աջակցություն է ստանում հերու հեռավոր Ամերիկայում ապրող նախկին ազատամարտիկ Ստեփան Գումրիկյանից։ Ստեփան Գումրիկյանին առաջինը հյուրընկալեց Արարատի քաղաք Կապետ Հայկայանը, նա իր գոհունակությունը հայտնեց մեծ բարերարին։ Ես դիտեմ, որ եթե օգնությունը ուրեմն դասուր գործը, որ ումոր հանձնարարված է այդ գործը, պարտավոր է ինքը քորին կատարելու համապատասխան ձևով հասցնելու այդ նվերները, օգնությունը հասցնելու ընտանիքին։ Ինձ համար մեծ ուրախություն է, ինչ որ բանով ներդրում կատարել Հայաստանում։ Ես էլ մեր կարեցածի չափով փորձում ենք ինչ որ մի բանով օգտակար լինել։ Այնտեղ էլ ապրելով կարոտը կա, ձգտումը կա Հայաստանին։ Հասարակական կազմակերպության գրասենյակում Ստեփանը ծանոթացավ կանանց ծավալած ակտիվ աշխատանքներին եւ հյուրերին։ Միջոցառում ուղեկցվեց բարձր պարգեվատրումներով, շնորհակալ ագրերով ու համերգային մեծ ծրագրով։ Կազակներ եւ խաղաղարարներ միջազգային միության Ղարաբաղյան պատերազմի վետերան Գերագույն ատաման գեներալ գնդապետ Արսեն Պապյանը Անդրանիկ Օզանյան ոսկե մեդալով պարգեվատրեց Ստեփան Գումրիկյանին։ Ստեփան Գումրիկյանն էլ իր հերթին նվերներ ու պատվոգրեր հանձնեց Մարզպետարանի քաղաքապետարանի աշխատակիցներին Էմա Կորնիենկոին եւ Անահիտ Կարապետյանին։ Գրեր շնորհակալագրեր ստացան նաև Արմին Աշուխ ՍՊԸ տնորեն Հակոբ Գերասիմյանը, Երևանցի զոհված ազատամարտիկի եղբայր 14 տարեկանից շարժման մեջ գտնվող Միքայել Նավասարդյանը, վիրավոր ազատամարտիկներ Նշան Բարսեղյանը եւ Արման Ավետիսյանը, ով Արարատ քաղաքի առաջին վիրավոր զինվորն էր, որ կրակի միջից դուրս հանեց վիրավոր սերժանտին կորցնելով իր ոտքի թաթը։ Հայրենասիրական երգն ու պարը շարունակեց ջերմացնել ներկաների սրտերը, հուզելով թե մեծերին ու թե փոքրերին։ Oh,
Ավարտից հետո հյուրերը այցելեցին Վազգեն Սարգսյանի ուշաքարին և Եղեռնի Զոհերի խաչքարերին։ Ահա արդեն ձեր աչքով դիտեցիք, ունենք ավելի տեսահերիզներ, ընթացքում ձեզ կցուցադրենք։ Ստեփան, նախ եւ առաջ շնորհավորում եմ հուշա մեդալը, հա՞։ Շնորհակալություն։ Արժանի ես։ Մինչ օրս գրեթե մեծամասամբ մեր բարեգործական միությունները կամ կազմակերպությունները փորձել են սատար կանգնել Արցախի կամ սահմանամերձ գյուղերին, ինչպես դիտեցինք, արդեն Արարատի մարզն էր, ուղղակի հարց առաջացավ, հաստորեն ունենք Հայաստանի մեջ, հատկապես Հայաստանի կենտրոնական մարզերի մեջ չքավոր ընտանիքներ, ճիշտ եմ։ Այո։ Կամ ինչու որոշեցիք հենց Հենց Սահմանի մարզը, սահմաններից անցնելը։ Իհարկե, եթե հիշում եք, Արցախյան շարժումը պատերազմը սկսվեց հենց Երասխավանից։ Եթե հիշում եք 88 թվականին սկսվեց Երասխավանից, ուրեմն Երասխավանը հիմնականում սահմանամերձ շրջան է։ Արցախյանը հենց Երասխավանն էր։ Չէ, Երասխավան Տիգրանաշենն այնտեղ նոր կոչվեց Տիգրանաշեն, առաջվա քյարքին էր, որ բավականաչափ ադրբեջանցիներ էին ապրում այնտեղ ժամանակին, մանավանդ այդ Արազի, այդ Արարատյան դաշտավայրի Արազի ափերին, բոլորը պատկերացրեք ադրբեջանցիներ էին ապրում, որ այսօր Փարքասում ակրվել է, այսօր մակու։ Ի՞նչ ժամանակ որսորդական հրասանների։ Որսորդը, եթե տեսան դեր նկարի մեջ, կար մի հատ նկարի մեջ, դա առաջին անգամ 88 թվականի, որ սկսվավ պատերազմը, դե ովքեր ունեին զենք, նրանք էին միան գնում, ովքեր չունեին, չէին կարողանում գնային առաջ։ Դե մեր ունեցվածը այդ էր։ Հետո ավելացում անեմ մի բան, որ բարեկամներ, չգիտեմ ինչի համար, մինչև պատերազմի սկսելը, ինչ-որ հրաման եղա, որ բոլոր զենքերը հավաքել։ Նախքան պատերազմը, դեռ պատերազմի ոչ մի շշուկ չկար պատերազմի։ Ինչքան ովքեր ինչքան որսորդական զենքեր ունեին, հավաքեցին սրանք։ Չանցած 3 ամիս նոր սկսվավ այս պատերազմը։ Ինձ համար միչեւ այսօր մութ էր ու զարմանալի այդ, ես միշտ էլ ասել եմ, թե ինչի համար այդ ձև եղավ։ Բայց չէ որ մենք, քանի որ մենք ունեինք այդ մեր որսորդական հրացանը, դա գրանցված չէր, այդպես ասեմ, կարողացանք պահել այդ և իսկապես ինձ հագին օգնեցի դա, որ ես կարողանամ գոնե գնալ մասնակցել տղաների հետ։ Ինչու Արարատի մարզ, որտեվ ես լինելով Արարատի մարզից, ես միշտ կապի մեջ եմ եղել Արարատի մարզի հետ ու իմ ընկերների հետ, հիմնականում ազատամարտիկ ընկերներից հետ, տղաները անբարոք վիճակում էին ապրում, միշտ ասենք խոսալուց, չգիտեմ, Skype-ով խոսալուց թեկուս, տեսնելով իրանց վիճակը, ինձ մեջ առաջացավ գոնե մի քիչ կարողանամ օգնել մեր մարզին, Արարատի մարզին։ Մինչև Արարատի մարզը դե տարիներ է, ես պատկերացրեք 15 տարից ավելի ես փորձել եմ Երևանում օգնել, ուղարկել եմ Երևանում, իրանք տարել են դեղից Եղեգնաձոր, տարբեր մարզեր բաժանել են, տարբեր տեղեր։ Այս նկարի մեջ եթե տեսնում եք, սա Լոռու մարզն է այս նկարի մեջ, բայց հիմնականում Արարատի մարզ մենք ուղարկեցին դրա համար, որտեվ ոչ մի օգնություն մինչև օրս չի եղել այնտեղ, ոչ մի կողմից, ոչ մեկը չէր փորձել օգտակար լինել։ Ես դրա համար փորձեցի ինչ-որ մի բանով, որպես սահմանամերձ շրջան, փորձեցի ինչ-որ բանով օգտակար լինել։ Ստեփան, համագործակցության ինչպիսի եզրեր եք գտել թեկուս տեղական իշխանությունների հետ, թեկուս վետերանների միությունների հետ, որտեղ գիտեմ բազմաթիվ են Հայաստանում, թեկուս պաշտպանության նախարարության հետ, այսինքն անկախ ամեն ինչից ինչքան էլ բարեգործական լինեք, բայց մի յուրաքանչյուր բարեգործություն իր մեջ թաքնված ունի քաղաքական մոտիվներ, այսինքն քաղաքական իրավիճակն է վատանում, մարդիկ սնանկանում են, այո, բարեգործները այդտեղ են առաջ գալի փորձելով իրենց համայրգրացիներին կամ իրենց ուրեմն ձեռք մեկնեն, հա, ինչքան խուսափենք քաղաքականությունից,
մեկ միևնույնն է, չենք կարող հուսափել։ Այ քիչ առաջ ասացիք, անհասկանալի պատճառներով զենքերը հավաքեցին, հրացանները հավաքեցին։ Ու մինչ օրս 1000 նմանատիպ օրինակների հանդիպել ենք, ընդհուպ միջև հաղթանակած ուրեմն երկրի կապիտուլացիա չստորագրելը, ընդհուպ միջև սեփական երկրի կողմից ճանաչելը, թեկուս Արցախի անկախությունը։ Ուզենք թե չուզենք առնչվում ենք քաղաքականության հետ։ Փորձենք այսօր մի քիչ փակագծերը ավելի բացենք, մի քիչ ավելի բարձրաձայնենք, անկախ ամենից ռազմահայինասիրական շունչը այսօր էստեղ տիրում, միգուցե մեր համապատասխան մարմինների աշխատողները, որոնք որ սնանում են իրենց ընտանիքները, իրենց երեխաներին, սովորական ժողովրդի, ուրեմն կողմից նշանակված են իրենք, կամ սովորական ժողովրդի ստեղծած եկամուտների հաշվին են իրենց ընտանիքները, բան վերջերս պետք է արթնանան ու մի ակնթարթով հետ նայեն, ասեն, «Էս ինչ ենք անում, այ հայր»։ Անցնենք կարճ դադարի վերադառնանք, հարգելիներս, կարճ դադար եթերում։ Հարգարժան լսարան, շարունակում եմ զրուցս պատիվ ռազմահայրենասիրական, բարեգործական, հասարակական կազմակերպության նախագահ Ստեփան Գումրիկյանի հետ։ Այսօր ուրեմն պարոն Գումրիկյանը իր աշխատանքների մասին, կազմակերպության աշխատանքների մասին բարձրաձայնում, ինչպես նաև ինչ որ մի ձևով սա նաև կոչվում է հաշվետվություն ձեզ հարգելիներս, ովքեր որ իր փոքրիկ լումանը ներբերել կազմակերպության աշխատանքներին եւ կազմակերպությունը իր հերթին հանձն է առել այդ պատասխանատվությունը, որպեսզի յուրաքանչյուր մի իր հասցնի ճիշտ նպատակատեղին։ Արդեն մենք քիչ առաջ զրուցում էինք Արատի մարզի մասին, ունենք տեսայերիս, խնդրենք մեր ռեսուրսին որպեսզի ցուցադրի, որից հետո կշարունակենք զրուցը։ Շատ գոհ շնորհակալ եք ձեր ուղարկած այսօրվա դրության, որ դուք մեր նեղ օրին հասել եք, Աստվածո ձեզի երկար կյանք տա, ուրախ նոր տարի տա, մեր բոլորի ստեղի աշխատողները, որ այսքան տանջվում են, մեզ համար շատ գոհ շնորհակալ եք, Աստված բոլորին ուրախություն անի, ապրեստով ուրախ նոր տարի գա ձեր, նա ավել շոր տվի, չունեի շոր, Հաճիս ճղված ծորեր էր, մարդի քանի տանը տարի ուղարկի։ Վարանձը մենք շատ գնահատում ենք, գոհ ենք ձեզանից, թող նոր տարի ձեր համար ուրախություն բերի մեր ազգի հետ միասին, շնորհակալ եմ։ Ապրեք, ապրեք հաճիս, շնորհակալ ենք, որ դուք մեր կողքին եք, օգնում եք, շնորհավորում եմ բոլորի նոր տարին, այս տարի ամենալավ Պայծավ Մկրչյանը, Սոսկետապ գյուղի բնակչուհի, ստացել եմ ահագին լավլաբաներ, շնորհակալություն ձեզ բոլորի, ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, երջանկություն, ձեր նոր տարին թող լինի բարգավաճ, Սուրբ ծնունդը նույնպես, լիքը-լիքը լավ բաներ են ցանկանում ձեզ։ Շնորհավորում եմ ձեր նոր տարին, շատ շնորհակալություն եմ։ Ապրի մարդիկը, ապրի, ապրի, զիր ու նացինիկը, անընտի չավալ ես մեր տատիկովարը, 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 ահան։ Ենք, ուրախ ենք, ծանայում են, տորնիկս գնալույա բանակ, ամեն ինչի լավա, ուրախ ճանապարում եմ բանակ, շնորհակալ եմ ամենաչի։ Ավենաչ
զոհվածների տիկնանց և երեխաներին օգնությունը տրամադրելու համար և անապահով ընտանիքներին։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել ևս Ստեփան Գումրիկյանին և իր ընկերներին, Ամերիկայում կազմակերպած այս իրավունքը, որ ուղարկել է հայազգի զոհված և անապահով ընտանիքներին, օգնությունը հասնելու համար։ Մենք շատ շնորհակալ ենք պատիվ կազմակերպությունից, Ստեփանից, իր ընկերներից, որոնք բոլորը միասին համատեղ չարչարվել, դանդվել, ուղարկել են մեր զոհված և վիրավոր ազատամարտիկներին, անապահով ընտանիքներին։ Արկղներում շատ փողկապներ են եղել, հավաքել ենք, ուղարկել ենք թատերական ինստիտուտ, դերասանների համար, ուղարկել ենք կազմակերպություն, ուղարկել ենք դպրոցներ։ Սա էլ ես մեր տիկին Լուսիկն է ուզում, տեսնենք ինք ինչի համար է տանում։ Ես էլ ես փողկապները բոլորը տանում եմ Սունուկյանի ալան պետական համալսարանում, ուսանողների համար, ովքի ժամանակ իրենց շատ պետք են գալիս։ Ուղղակի ես իմ ացավոր իրենց պետք է, ես առաջարկեցի, ես որպես ազատ ավարտիկ եմ, ես կօգնեմ, այս կազմակերպությունից կխնդրեմ անպայման։ Այսօր եկել եմ, ավտիկ ինձ չեն մերժում, անչափ շնորհակալ եմ, գոհ եմ, որ ինչ-որ բանով և կազմակերպությունը ձեր պատիվ, հա, Ստեփան, չեմ ճանաչում ձեզ, բայց այնքան շատ եմ լսել, որ արդեն ոնց որ հարազատ ազնվորություն լինել, շատ շնորհակալ եմ, ես էլ որպես ազատամարտիկին խնդրել եմ, ես էլ տանում եմ ուսանողներին, որպեսի, ասենք, մի թեթև չնչին օգնություն էլի։ Ես էլ որպես զովացի քույր, որպես զովացի քույր մեր ընտանիքներին ապահովելու, մեր զոհված ազատամարտիկներին, վիրավոր ազատամարտիկներին ապահովելու համար շատ շնորհակալ ենք Ստեփանից և իր ընկերներից և պատիվ կազմակերպությունից։ Ավելորդապես ուրախ նոր տարի ձեզ, երջանկություն, առողջություն, որ միշտ կարողանաք անապահով ընտանիքներին օգնել։Այո, հարգելիները, սա ոչ թե Ստեփանի կողմից հաշվետվություն էր, այլ բոլորիս կողմից լուրջ ահազանգ յուրաքանչյուր համայնքի ղեկավարին, որպես ինքն իր հերթին ահազանգի վարչապետին կամ պատգամ մարմիններին։ 21-րդ դարում նման երևույթներ դեռևս կան մեր երկրում։ Ստեփան, սիկ ձկներ նկատեցինք, դա ինչ էր, դա այլ էր օգնություն։ Այո, բարեկամներ, ես միշտ ասել եմ և նորից կրկնում եմ, տա Աստված, որ մեր երկրի վիճակը ինքան լավանա, որ նման օգնությունների կարիք չլինի, մենք էլ մեր կարիքը չունենան, այն աստիճան լավը լինի մեր երկրի վիճակը, որ իրենք ընդեղից մեզի օգնեն, ոչ թե մենք օգնենք, ամեն մեկ անգամ ես նայելուց, գիտեք ինչքան ցավ եմ ես ապրում այդ մարդկանց վիճակը տեսնելուց։ Իհարկե, ձկների մասին ասեմ, որ ամեն հակուստի հետ ժողովրդին ձկներ էինք տալիս, որովհետև տեսեք այս ձկները ժողովրդին էինք տալիս, որովհետև որպես օգնություն, որպես կարողանան սնունդ լինի ընտանիքին տանեն ինչ-որ կերակուրի համար։ Ես միշտ ասել եմ, նորից կկրկնեմ, միշտ ասում եմ, մեր երկրի վիճակը ինքան լավանա, որ մեր կարիքը չունենան բարեկամներ, չգիտեմ։ Ստեփան, անդրադառնանք հարցիս։ Ես հիշում եմ հարցը, չեմ մոռացել։ Ինչու եմ ես ինքս համագործակցում հասարակական կազմակերպություններ հետ և ոչ թե ասենք նախարարության կամ կառավարության հետ։ Ինձ համար ավելի հասկանալի, ավելի հեշտ է աշխատել հասարակական կազմակերպություններ հետ, որտև ես գիտեմ ում եմ ուղարկում, ուր ա գնում և ինքս ավելի թափանցիկ կարողանում եմ իմ հաշվետվությունը տալ այն մարդկանց, ովքեր որ այստեղից ինձ օգտակար են լինում։ Բարեկամներ, այդքան հակուսներ, որ տեսնում եք, մեկ հատ չի, երկու հատ չի, երեք տուփ չի, բավականաչափ մինչև այսօր ես հաշիվ արեցի մեկ անգամ, մոտ 4 կանտերներ արդեն հակուսներ ա լինում, 4 կանտերներ հակուսները հավաքել, ինքը եթե ուզենաս գնես, հնարավոր չի դա։ Սա շնորհակալություն եմ հայտնում համայնքում բոլոր այն 4 կանտերները մենակ դասավորել արդեն կատակ չի։ Իհարկե, այդքան պայեստավորել է, կատակ չի։ Հեշտ կատակ բան չի, բայց դրա համար շնորհակալություն եմ հայտնում համայնքում բոլոր այն ինձ աջակցող քաղաքացիներից, ովքեր որ զանգարում են ինձ և ասում են Ստեփան, մենք այսինչ ապրանքն ունենք, ուզում ենք ուղարկենք ազատամարտիկի, ես ինքս անձամբ գնում եմ տներից հավաքելով, բերելով և ամեն ինչը դասավորելով տղաների հետ միասին,
փորձում ենք օգտակար լինել մեր ազատամարտիկներին, ինչ որ մի բանը ուրախացնել։ Թեկուզ մենք 5 ընտանիք էլ որ մենք կարողանանք ուրախացնել, դրանով մենք ավելի ուրախ ենք զգում։ Ստեփան, այլ այս պահին հեռուստաեթերը դիտողները կամ ռադիո լսողները կարող է միտք առաջանա զանգահարեն, հնչեց հրա խնդրում։ Խնդրեմ, իհարկե կարող են։ Իմ հեռախոսը համարը շատ-շատերը գիտեմ, բայց նորից կրկնեմ, իմ հեռախոսը համարն է 818-823-8724։ Նորից կրկնում եմ 818-823-8724։ Զանգահարեք ցանկացած ժամանակ, չգիտեմ, շաբաթ, կիրակի, որ ժամերին կլինի, ես կկարողանամ գամ վերցնել, կգամ, եթե չէ, տղաներից կգան իրենք կվերցնեն, կբերեն եւ կդասավորեն, իհարկե, այս ամեն ինչը գահասնի ճիշտ նպատակին։ Ստեփան, ինչ կարող եմ բերել։ Հիմնականում հագուստներ, տան օգտագործված ապրանքներ, օգտագործվելի, թեկուզ հեռախոսներ, չգիտեմ, էլեկտրոնիկ ապրանքներ կամ խոհանոցում գործածվող ապրանքներ, պնակներ են, չգիտեմ, նոր-նոր հիմա այս վերջերս ավելի շատ խրուստալի վազեր են, ապակե վազեր են բերել, ահագին կոֆեի բաժակներ, չգիտեմ, նոր, իհարկե նոր վիճակում են սրանք։ տարբեր բաներ, ինչ որ տան մեջ մարդիկ գործածում են։ Սա իհարկե նրա համար է, որ ենթադրենք մարդը ուզում է գնալ, դրամ չունի, իհարկե գիտես, որ մարդիկ աշխատանք չունեն, դրամ չունեն, այդ դրամը, որ պետքա տան հագուստ առնելու, կամ ասենք տան ինչ որ մի պիտանի բան առնելու, ավելի լավ է հաց կտան կառնեն, կամ 2 կիլո միս կառնեն ուտելու համար, ավելի լավ է այդ փողը գոնե կարողանան ինչ որ ուրիշ տեղ օգտագործել, քան թե հագուստի ու չգիտեմ, ինչ որ մենք կարողանում ենք օգտակար լինել։ Հասկանում եք միտքը։ Ստեփան ջան, հարգելի ներկայացնենք կարճ դաթարի շարունակենք մեր զրույցը։ Արգաժան լսարան շարունակում եմ զրուցս ուրեմն պատիվ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Ստեփան Գումրիկյանի հետ։ Զրուցում ենք ընդհանուր առհասարակ աշխատանքների մասին, ինչպիսի աշխատանքներ ունեն եւ փորձենք այս բաժնում լուսաբանել առաջիկայում ինչպիսի ծրագրեր կան։ Ստեփան, Հայաստանից արդեն տեղեկացանք ձեր աշխատանքների մասին, մեր մարտական անկերները հուշեցին, որ այնտեղ էիր Արտիկում, Պրոշյանում, գիտեմ, որ բացի բարեգործականից ապրանքի տեսքով կամ եւ այլը հասնելուց նաեւ շինարական, այսինքն ծրագրեր ես իրականացնում։ Մի քանի խոսքով անցնենք։ Այո, ուրեմն բարեկամներ, ես անցյալ տարի նորից եթերներ ունեցանք, ես եթերների ընթացքում ցուցադրեցի Հրազդան քաղաքում, որ մենք փորձում ենք ինչ որ նորոգել դբրոց, սա իհարկե դբրոցն է, մեծ դպրոց է, որ քաղաքապետը մեզ անվճար սա ուրեմն տրամադրել է, որ մենք նորոգության աշխատանքներն անենք, եւ դպրոցը պետքա ծառայի հիմնականում որպես զինվորական դպրոց։ Սա իհարկե, չգիտեմ, կարելի ասել թե չէ, բայց թե տղաները, այն տղաները, ովքեր դպրոցը վերջացնում են, պետք է անպայման այս դպրոցում անցնեն մարտական արվեստ, չգիտեմ, ճանոթանան զենքի հետ որպես պատրաստի զինվոր, որպես պատրաստի զինվոր գնան բանակ, այնտեղ որ դժվարություններ չլինի, իհարկե տեսնում ենք ինչեր կատարվեց անցյալ տարիներում, երբ տղաները գերինքան մենակ ազերիների հետ, եւ մեր տղաներից մեկը կարողացավ 3 հոգու, իհարկե 3 հոգուց ինքը ազատվել, հիմնականում դրա համար, որ կարողանան իրենք պատրաստված զինվորներ դառնան։ Այս դպրոցը ուրեմն նորոգում ենք հիմնականում դրա համար է, որ մենք պատրաստի զինվորներ դաստիարակենք, պատրաստի զինվոր գնան դեպի բանակ։ Բավականաչափ աշխատանքներ կատարել ենք, դեռ կան աշխատանքներ, նրանք ովքեր կփորձեն կուզենան մեզ միանալ այս աշխատանքներին, խնդրեմ կարող են նորից զանգահարել 818-823-8724 համարին, իրենք էլ կարող են միանալ, սա մեծ ծրագիր է, որ պաշտպանության նախարարությունն էլ մեզ հետ բավականին աջակցեց եւ բավականաչափ շինանյութեր իրենք տրամադրեցին, իհարկե աշխատող տղաներն էլ, որ աշխատում են, բոլորն էլ անվճար
բարեգործական ձևով ազատամարտիկ տղաներ են, որ կարողանում են իրենք ներքի աշխատանքներն անել կամ հատակը կամ տանիքը նորոգել։ Բավականաչափ աշխատանքներ կատարվել են, ու հիմնականում հայկական լեգիոն կազմակերպության հետ ենք համագործակցում այնտեղ, որ տղաներն էլ նորից կրված էլի պատերազմի մասնակցած տղաներ են, լավ կպած գործին փորձում ենք այս դպրոցը հասցնել ավարտին։ Ստեփան, ազատամարտիկների վիճակը ո՞նց էր։ Զոհված ազատամարտիկի ազատամարտիկների ընտանիքների վիճակը ո՞նց էր։ Քո աշխով ինչպես դիտեցիք։ Տեսեք, ես հանդիպեցի մի քանի ընտանիքների, զոհված ընտանիքներին, ազատամարտիկի ընտանիքներին, որ իհարկե անապահով վիճակում են։ Բարեկամներ, չգիտեմ ո՞նց կարելի է բացատրել։ Ինչի վիճակներ, ինչի չեն կարողանում։ Ես դրա համար բերել եմ մի քանի տասնյակ հեռախոսահամարներ, հասցեներ, որ նրանք, ովքեր ուզում են աջակցել, փորձում են օգնել ինչ որ Հայաստանում, ինչ որ ընտանիքների, խնդրեմ, նորից զանգահարեք ինձ, ես ձեզ կտրամադրեմ իրենց հեռախոսահամարը, հասցեն եւ քանի երեխաներ ունեն, որ այդ երեխաները սեպտեմբերի 1-ին զանգեցին դպրոց գնալու համար, կոշիկ չունեին, չգիտեմ, շորտ չունեին, մեկը դրա համար չէին կարողանում դպրոց գնային։ Ես այնքան ցավ եմ ապրում, ազնվության եմ ասում, այդ վիճակների մեջ, որ ես այնտեղից զանգեր եմ ստանում, որ նման բաներ են ինձ ասում, ես չգիտեմ, չեմ կարողանում ինչ որ մի բանով, կարեցածից չափ օգնում եմ, կարողանում եմ ինչ որ մի բանով օգտակար լինել։ Փառք Աստծո, ես այսօր աշխատում եմ ու ես ինքս կողքից օգնեն, չօգնեն, ես մեկը պետք է անեմ, ես պետք է այդ մարդկանց օգնեմ, որովհետև իմ մեծ մեծ ցավ կա այդ տղաները, որովհետև իմ ընկերներն են, բոլորն էլ իմ հայրենակիցներն են։ Այդ մարդիկ մեղավոր չեն, որ իրենք գնացին, զոհվեցին մեր երկրի համար։ Այդ մենք ենք մեղավոր, որ մենք չենք փորձում օգտակար լինել նման մարդկանց։ Ամեն մարդու պարտականություն է այսօր նման մարդկանց օգտակար լինելը։ Հիմնականում դա է, եթե ուզում եք ինչ-որ մի բանով օգտակար լինել մեր երկրին, խնդրեմ բարեկամներ, ես ունեմ տասնյակ հեռախոսահամարներ ու հասցեներ, ես կտրամադրեմ ձեզ, դուք ինքներդ զանգեք, ճշտեք, քանի երեխա են, ինչքանով որ կարողանում եք ամսականով այդքան ուղարկեք այդ մարդկանց, դուք ինքներդ էլ կիմանաք, որ ճիշտ տեղին եք ուղարկում ճիշտ մարդկանց, եւ դուք ինքներդ էլ հանգիստ կլինեք։ Ստեփան, ինչպես ես կարող դու ինքդ վերահսկես աշխատանքները, ամեն անգամ չես կարողանում այցելես Հայաստան կամ տեսնես քո աչքով մասնաճյուղ կա այնտեղ կամ ունես։ Հա, հիմնականում շտաբ, չգիտեմ, գրասենյակ, օֆիս։ Կան հիմնականը, որ համագործակցում եմ հասարակական կազմակերպությունների հետ, ես ասեմ, որ համագործակցում եմ ուրեմն Քանաքեր Զեյթուն զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքներին աջակցող կազմակերպության հետ, համագործակցում եմ Արատի մարզում զոհված եւ վիրավոր ազատամարտիկներին աջակցող ընտանիքների հետ, համագործակցում եմ Ղարաբաղ կոմիտեի ընտանիքներին աջակցող նորից զոհված ազատամարտիկներին այդ կազմակերպության հետ, օգնենք հայ մանուկներին նորից երիտասարդության խումբը, ինչու՞ չէ, իրենց էլ բավականաչափ կապի մեջ ենք եւ կարողանում ենք իրենց էլ օգտակար լինել, որ օգնում են Հայաստանում մանուկներին, անապահով մանուկներին կամ հիվանդ, չգիտեմ, նմանատիպ երեխաներին։ Համագործակցում եմ Հայկական լեգիոն կազմակերպության հետ եւ Սատար հաշվանդամների հասարակական կազմակերպության եմ բավականաչափ օգնություններ ուղարկել։ Եվ վերջապես սեպտեմբերի 4-ին բացումը եղավ այս մանկապարտեզի, որ դուք տեսնում եք, մանկապարտեզը դա պատիվ ռազմահինասական մասնաճյուղն է Արտիկ քաղաքում, այստեղ ուրեմն մասնաճյուղն է սա Արտիկ քաղաքում, սեպտեմբերի 4-ին եղավ բացումը մանկապարտեզի, այստեղի պրիսկուլ կոչված նման ուրեմն մանկապարտեզը, որ երեխաները հիմնականում զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքներ են, սկսել ենք 2-3 երեխայից, այսօր ունենք 40-ից 50 աշակերտներ, երեխաներ, որ գալիս են, մասնակցում են այս դպրոցում, հիմնականում անգլիական թեկումով, անգլիական եւ հայկական, տարաճանաչ դառնալը միջև դպրոց գնալը երեխաները, առավոտից իրիկուն մնում են մանկապարտեզում, սնվում են օրը 2 անգամ, իհարկե եթե տեսակ անկողիներ էլ կան այնտեղ, ցերեկներն էլ նորից կարողանում են հանգստանալ, պարկել, ունենք բավականաչափ այնտեղ մանկավարժներ ունենք այնտեղ, որ իրենք սիրահոժար ձևով կարողանում են պարապել երեխաների հետ։
Ստեփան, մենք հուշում ենք, որ մնացել է ընդամենը 1 րոպե։ Շատ կարճ խնդրում եմ առաջիկա պլանների մասին, ինչպիսի ծրագրեր ունեք։ Ծրագրերը իհարկե բավականաչափ շատ են, բայց մոտակա ժամանակներում ունենք անկախության օրվա արդիվ մեր անկախության ծրագիրը, եւ ծրագիրը շատ լավ անցավ։ Մենք պարգևադրումներ հանձնեցինք մեր ազատամարտիկ տղաներին, մի խոսքով շատ լավ ծրագիր է, եւ ունենք հետագայում նորանոր ծրագրեր, որի մասին եթե հնարավորություն կլինի, եթե առիթ կլինի, կարող ենք ներկայացնել մեր հանրությանը։ Հաջողություն եմ ողջունում ձեր աշխատանքներին, հուսով եմ, վստահ եմ, որ նոր սահմանադրությունը, նոր կառավարությունը խոշորացուցի տակ կառնի այն խնդիրները, որոնք այսօր բարձրացվեցին, եւ բարեգործներին կմնա շատ քիչ կամ այլ աշխատանքներ, բայց այն աշխատանքները, որը որ կառավարության այսպես ասած ուսերին է, որ այն աշխատանքները, որ մեր իշխանությունների ուսերին է, իրենք պարտավոր են անելու դա, թե չէ մատաղ սերունդը չի ների ոչ մեզ, ոչ իրենց։ Հարգելիներս, մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կանից, նույն ժամին, նորություններով։ Շարունակ ձեր ավելին Արևելահայաստանի համար։ Անթափ ուղարկելա, բայց հենց մի խոսք կարա, լավություն արա քի ջուրը։ Ոչ մի անգամ իրեն անունը ոչ մի ձեր չշոշափել, ոչ ոք չի իմացել Ստեփանը ովը։ 20 տարի շարունակ նա հեշտ չի, ես իրենի չատ մտելու եմ, իսկ մի երկոս են հավաքում և հարցրել, և մյուսը, և մյուսը։ Շատ դժվարությամբ, բայց բոլոր ամեն ինչը նա ֆինանսից կապված է։ Ինչ չի հարկավ, դրանց գումար են։ Այնտեղ ունեն զանգորներ, այնտեղ ունեն մյուս։ Մի խոսքով մենք ուզեցինք, որ Ստեփանին ճանաչեն։ Մարդիկ մեկ անգամ մի բան անում են, ամբողջ աշխարհը ճանաչում են։ 20 տարի շարունակ Արևելահայ, որ Սատան ուղարկում է տղաների, ես միշտ գնացել եմ, տեսել եմ, ներկայել եղել։ Thank you.